Մեծարդու նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Վերակառուցման և Զարգացման Միջազգային Բանկի միջև կայուն, կանաչ և ներառական զարգացման քաղաքականության երկրորդ գործառնություն ֆինանսավորման համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը. Համաձայնագրով նախատեսվում է ներգրավել բյուջետային աջակցության վարկ 92.3 միլիոն եվրո գումարի չափով, ի լրումն դրան նախատեսվում է 16 միլիոն ԱՄՆ դոլարի գումարի չափով դրամաշնորի ստացում արտոնյալ ֆինանսավորման գլոբալ գործիքի հիմնադրամից, վերջինս համաշխարհային բանկի կողմից ստեղծված հիմնադրամը, որի նպատակն է աջակցել փախստականներ ընդունող երկրներին։ Հայաստանն այդ հիմնադրամի շահառու է դարձել 2023 թվականին, դեկտեմբերին և ԱՄՆ-ի ու Նիդերլանդների կողմից կատարված հատկացումների շնորհիվ Հայաստանը սույն ֆինանսավորման համաձայնագրով հիմնադրամից կստանա առաջին ֆինանսավորումը։ Առիթը օգտագործելով կուզենամ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ Ամերիկայի Միացյալ Նահանգների և Նիդերլանդների թագավորության կողմից այս կարևոր մեզ համար կենսական ժամանակաշրջանում աջակցություն տրամադրելու համար։ Բյուջետային աջակցության միջոցները նույնպես ուղղվելու են Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքով սահմանված պակասուրթի ֆինանսավորմանը, որը, ինչպես արդեն առիթ ունենք ասելու, կազմում է 482.9 միլիարդ դրամ։ Բյուջետային աջակցության միջոցների ստացման համար նախապայման է հանդիսանում երկողմ համաձայնեցված քաղաքականության գործողությունների աղյուսակով սահմանված մի շարք ոլորտներում միջոցառումների և բարեփոխումների իրականացումը, որոնք ամբողջությամբ արդեն իրականացվել են։ Ի տարբերություն նպատակային վարկային ծրագրերի, բյուջետային աջակցության միջոցները տրամադրվում են հիշյալ համաձայնեցված գործողությունների իրականացումից հետո և ուղղվում են ընդհանուր պետական բյուջե, սահմանված չլինելով հետագայում որևէ հստակ միջոցառման իրականացմամբ։ Ծրագրի շրջանակը ներառում է հետևյալ ուղղությունները. կլիմայի փոփոխության մեղման և հարմար ողականության խթանում, շրջակա միջավայրի կառավարման համար կարգավորող շրջանակի բարելավում, հավասարության ամրապնդում և մարդկային կապիտալի զարգացման խթանում, հակակոռուպցիոն շրջանակի և արդարադատության ոլորտի արդյունավետության հզորացում։ Ինչպես արդեն նշվեց, բյուջետային աջակցության շրջանակներում ներգրավելու է 92.3 միլիոն եվրո վարկային միջոցներ Վերակառուցման և Զարգացման Միջազգային Բանկից և 16 միլիոն ԱՄՆ դոլար դրամաշնորհային միջոցներ որպես ծրագրի արտոնյալության աջակցություն արտոնյալ ֆինանսավորման գլոբալ գործիքի հիմնադրամի կողմից։ Վարկային միջոցները ներգրավելու են հետևյալ հիմնական պայմաններով. վարկի տարեկան տոկոսադրույքը 6 ամսա Եվրիբոր գումարած լողացող սպրեդ վարկային համաձայնագրով ամրագրվել է, որ տոկոսադրույքի ենթակա է ֆիքսման մասանման օրվա դրությամբ, որը 24 թվականի հոկտեմբերի 17-ի դրությամբ կկազմի 3.34 տոկոս։ Վարկի ժամկետը 22 տարի է, այդ թվում արտոնյալ ժամկետը 8 տարի, որի ընթացքում կատարվելու են միայն վարկի տոկոսագումարի գծով վճարումները։ Մայր գումարի մարումն իրականացվելու է 2032-ից 45 թվականների ընթացքում կիսամյակային հավասարաչափ չափաբաժիններով։ Առաջարկում եմ կոմքը վարկել, շնորհակալություն։